պանդեմիայից սկսած մեր սփյուռքը բավական ակտիվացավ, պատերազմի ժամանակ ավելի ակտիվացավ, բոլորը ինքնամոռաց կերպով ամեն ինչ Հայաստանին էին փորձում նվիրել, որոշակի հիասթափություններ եղան որոշ սփյուռքի որոշ օջախներում, եւ մենք հիմա ջանքեր ենք թափում, որ այդ հիասթափությունը վերացնենք։ Armenian Hero-ի հետ համագործակցությունը այդ փորձերից մեկն է, այնպես պիտի անենք, որ մարդիկ չափսեսան Հայաստանին օգնել։ Մոտ 900 ծածկոցներ ենք ստացել, կարելի ասել կեսը արդեն տրամադրել ենք, մնացածը արդեն հենց դիրքերում կտրամադրենք մեր դիրքապահներին։ Ինքը փոխվում է, բանը էս սեղմը վերելնա։ Ամոց մարմնի ճնշում է, որ անջատի մարմինը ու լավ քնասել է։ Հիմնական ծածկոցները օգտագործվելու են կամավորական հիմունքներով ծառայության մասնակցում ունեցող երիտասարդներին, կամ տարեցին, որոնք ասենք գնում են սահմանապահ գյուղերում կամավորական հիմունքներով մեր սահմանը պաշտպանել։ Armenian Hero կազմակերպության կողմից պայման է դրվել, որ ամբողջ այս ծածկոցները պետք է տրամադրվի դիրքապահներին, կան կառույցներ, որոնց մենք ենք գտել, ասել, կան որ իրենք են իմացել, մեզ դիմել են ու որոշել ենք իրենց նույնպես օգնել։ Հետևողական ենք, բնականաբար ծածկոցները բավական թանկ արժեն եւ գայթակղվելու վտանգ կա, եւ հետևում ենք, չժգրտում ենք վերջնական կետ ուր է հասնում այս ծածկոցները, եւ նաեւ ընթացքում պետք է նաեւ մոնիտորինգ անենք, որոշ դեպքերում մենք պետք է տանենք հենց դիրքերի վրա եւ տեղում բաժանենք այս ծածկոցներից։ Շնորհակալ եմ Փյունիկ կազմակերպությունից, պարոն Հակոբից, որ նմանատիպ գործունեությունները ծավալում, նմանատիպ բարեգործական աշխատանքները ծավալում, ֆիզիկական հոգևոր դժվարությունների հետ կապված, բայց սմարթը շատ հաճույքով գործի մեջ հոգի է դնում։ Մենք շատ շնորհակալ ենք իրենցից, հատկապես Ջեմա Էմա քույրիկներից, բավականին լավ օգնություն են ծածկոցներ, որը որ պետք է կան մեր ազատ մարդիկներին։ Շնորհակալ ենք Ամերիկայի հետ բարերարներից, շնորհակալ ենք այդ կազմակերպությունների, որոնք չեն մոռանում իրենց հայրենիքին, իրենց ցանկության պարտքը կատարել։ Դրանից մեկտեղ շնորհակալ ենք Փյունիկ բարեգործական ընկերության, որ միշտ հոգատար կանաց են գրել մեր դիրքապաներին և ազատամարտիկներին։ Շնորհակալություն Armenian Hero կազմակերպությանը, հատկապես Էմային և Ջեմային, այդ երիտասարդ աղջիկներին, որոնք ինքնամոռաց կերպով հսկայական աշխատանք արեցին պատերազմի սկսվելուց ի վեր, և մեծ քանակությամբ օգնություն ուղարկեցին Հայաստանին։